Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հոկտեմբերի 23-ին հայտնել է, որ երկրի արտաքին քաղաքական երաժշտությանը անհրաժեշտ հրահանգներ է տվել 10 երկրների դեսպաններին պերսոնա նոն գրատա հայտարարելու համար։ Այն բանից հետո, երբ նրանք հայտարարություն են հրապարակել թուրք գործարար Օսման Քավալային ազատ արձակելու կոչով։ Օսման Քավալան կալանավորվել էր 4 տարի առաջ 2013 թվականին հակակառավարական ցույցերին մասնակցելու, ինչպես նաև 2016 թվականին Թուրքիայում ռազմական հեղաշրջման փորձին մասնակցելու մեղադրանքով։ 2020 թվականի փետրվարին դատարանը բողոքի ակցիաների գործով արդարացրեց Քավալային, սակայն նա այդպես էլ չազատվեց, քանի որ դատախազությունը պահանջել է նրան ձերբակալել մեկ այլ հոդվածով, իսկ մի փոքր ուշ նաև լրտեսության մեղադրանքներ ավելացրեց։ Հոկտեմբերի 18-ին Գերմանիայի, Դանիայի, Կանադայի, Նիդերլանդների, Նոր Զելանդիայի, Նորվեգիայի, ԱՄՆ-ի, Ֆինլանդիայի, Ֆրանսիայի և Շվեդիայի դեսպանները հրապարակել են համատեղ հայտարարություն, որում կոչ է արվել Թուրքիայի իշխանություններին շուտափույթ և արդարացի լուծել Քավալայի հարցը, որն այս ամբողջ ընթացքում բանտում է առանց կայացած դատավճռի։ Նրանք նշել են, որ Փարիզում ծնված թուրք գործարար Վերուլ Ծաբան և հասարակական գործիչ Օսման Քավալայի շարունակվող ձերբակալությունը ստվեր է գցում Թուրքիայի վրա։ Միջազգային դիվանագիտության մեջ պերսոնա նոն գրատա դասակարգումը սովորաբար ուղեկցվում է արտաքսմամբ, սակայն թուրքական պետության ղեկավարը կոնկրետ ժամանակներ չի նշել։ Էրդողանը մեղադրել է դիվանագետներին անպարկեշտության մեջ և հայտարարել, որ նրանք պետք է հեռանան այստեղից, եթե նրանք չեն հասկանում Թուրքիան։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։